պահանջում ենք, որ արդեն եղած արվեստանոցները նախ զեղված համակարգով հարկվեն որպես արվեստանոց, եթե հնարավոր է մարվեն նախկինում եղած մեծ պարտքերը, որովհետև շատ արվեստագետներ չեն կարող ուղղակի դա մարել, և հնարավորության դեպքում ազատ տարածքներ, որը մենք ինքներս երիտասարդներս կփորձենք գտնել, հնարավոր լինի մեզ հատկացնել որպես արվեստանոցներ, նրանք կլինեն մշակույթի նախարարության ենթակայության տակ։ Աշխարհում նման երկիր չկա, որ ստեղծագործական արվեստանոցների գույքահարկը հավասարացված լինի կազինոյի, խանութի և այլն։ Մեր երկիրը այդպիսին է։ Խորհրդային նախկին երկրների գզգալի մասը կամ գրեթե բոլորը ունեն ստեղծագործական միությունների մասին օրենք։ Սա օգնում է կերպարվեստին, գրականությանը և այլ մշակույթի գործիչներին ճիշտ առնչվել պետության հետ, պետությունը որոշակի պարտավորություններ է իր վրա վերցնում այդ օրենքի հիման վրա։